Սիրով ձեզ ենք ներկայացնում «Ազգ թե կուսակցություն» մեր շարքի նյութերը։ Որպես բնաբան այս շարքի ընտրել ենք Նժդեհի հետևյալ խոսքերը. «Չի կարելի ներքնապես ճանաչել կուսակցությունները և վճռապես չժխտել կուսակցությունը»։ Ամեն հայ ներսում թե դրսում պիտի ունենա մեծ ազգային ոգու կրակով բռնկված ինքնազոհաբերման պատրաստ սիրտ, բայց ատամները սեղմված պիտի ունենա նաև սառը դատող միտք, հասկանանք, որ ոչ թե աշխարհը մեզ պետք է թելադրի, այլ մենք ունենք այնքան ուժ և կամք, որ մեր արդարացի պահանջները պարտադրենք աշխարհին, համաշխարհային ուժերը լավ գիտեն, եթե այսպես կոչված ռուսահայը, ամերիկահայը, եվրոպահայը առաջին հերթին իրենց զգան հայ և ապրեն հայրենիքի շնչով, ոչ միայն կարող են ստեղծել միացյալ անկախ խզոր հայրենիք, այլև կարող են կտրուկ ազդել իրենց ապրած երկրների քաղաքականության վրա։ Սա թույլ չտալու համար է, որ հայի մեջ ներարկել են երկու հայրենիք ունենալու կեղծ գաղափարը։ Այժմ վիճակը դարձել է ավելի սարսափելի։ Իշխանությունների արտաքին լպրծուն քաղաքականության հետևանքով արևմտյան և արևելյան ոչնչացնող սահմանը անցնում է ոչ միայն դրսում ապրող հայերի միջև, այլև մտել է ամեն մի տուն և արյունակից հարազատներին դարձնելով իրար թշնամիք։ Լինենք ազատ, քանզի կամովի ստրուկի ու հանցթագործի միջև չկա տարբերություն։ Դրա համար որդեգրենք Նժդեհյան մենակի հոգեբանությունը ու առարչական բնական օրենքների իմացությամբ շարունակենք մեր երթը հավերժության մեջ։ Իսկ այն անելու համար այսօրվա հային պակասում է պատճառագիտական մտածողությունը։ Այս մտածելակերպը, որին հասնելու համար պիտի յուրաքանչյուր հայ իր մեջ հաղթահարի իր հոգևոր ծուլությունը և իր պատմական անցած ուղին պատճառը հետևանքային երկբևեռության մեջ տեսնելու, քննելու, զննելու ինքնագիտակցությունն ունենա ու հասկանա, որ դրսի իրականությունը ինչպիսին էլ այն լինի, հայելին է մեր ներսի իրականության, այսինքն դրսում տիրող իրական պատկերը, որը մեզանից դուրս է գտնվում, այն հետևանքն է, որը ծնվեց մեր մեջ եղած պատճառի շնորհիվ։ Հիմա փորձենք միասին հասկանալ, թե ինչպես մեր անդասակարգ ազգի մեջ ներմուծվեց կուսակցությունների մանրէն, որը ցեցի պես քայքայելով գալիս է։ Մենք այս մասին մինչև թավշյա հեղափոխություն կոչվածն են գրել, որ երկրում ձևավորվել է կուսակցաբռնապետություն, իսկ թավշյա օրերին էլ գրեցինք նյութերի շարք, որը այս երեք տարիների ընթացքում ես անձամբ ինքս տարածել եմ այդ նյութերը հեղեղելով ողջ համացանցը։ Շարքի առաջին նյութը գրել ենք 8 հունիսի 2018 թվականին։ Այն դուք կարող եք կարդալ Շուշան Բադոյանի անձնական էջում։ Ազգ թե կուսակցություն, մաս առաջին։ Բոլոր կուսակցությունները գործում են ժողովրդի անունից, ժողովրդի դեմ, հանուն իրենց անձնական հարստացման շահերի։ Հայության այսպես կոչված դասական երեք կուսակցությունները ոչ միայն նույնը չեն, այլ նաև վերջին երկուսը ստեղծվել են ոչնչացնելու առաջինին։ Արմենականները դասական իմաստով կուսակցություն չէին, նրանք ստեղծում են ազգ բանակ, որը պետք է ազատագրեր ամբողջական Հայաստանը, և նրանց մի քանի տարվա գործունեությունը ցույց է տալիս, որ դա լրիվ հնարավոր էր։ Նրանց դեմ ջհուդ մասոնները ստեղծեցին հնճակներին ռուսների կալակուլի օրինակով և դաշնակցությանը ջհուդների եվրեյսկի սայուզի օրինակով, որոնք ի վերջո կարողացան ոչնչացնել արմենականներին թուրքերի և քրդերի ձեռքով։ 1500 արմենական առաջնորդների արյան վրա հայության մեջ ամրացան դրսից բերված կուսակցությունները և մինչև հիմա էլ նրանք սնվում են ծծելով հայի արյունը, ինչպես հնչակներն ու դաշնակները։ Խոսելով կուսակցականության մասին Նժդեհը գրում է. «Հասկանանք վերջապես, քանի ուշ չէ, հասկանանք, որ հայը պատճառ չունի կուսակցականանալու, իսկ մեր ժողովրդի թվական տկարությունը, մեր հայրենիքի աշխարհագրական դիրքը և երեկվա մեր եղեռնը կբավին գիտակցելու, որ հայը կուսակցականանալու նաև իրավունք չունի,
Իսկ եթե կուսակցություն, ապա ինքնաճանաչումի, ինքնանվաճումի կուսակցություն, որը կտանի դեպի առարչաճանաչողության, տեզերաճանաչողության, բնական օրենքների բացահայտման, միայն այդպես մարդ անհատը ներքնապես կխաղաղվի, ներքնապես իրեն երջանիկ կզգա, իրենից դուրս մեղավորներ չի փնտրի, իր դժբախտության պատճառները արտաքին միջավայրում կամ այլոց մեջ չի տեսնի։ Ցանկացած երկրում նմանատիպ անհատների նույնիսկ 5%-ի համախումբ առկայությունը բավական կլինի ամբողջովին զանգվածներից ձևավորելու իր ցեղին իր տեսակին բնորոշ ժողովուրդ։ Մաս 2-րդ. Հայաստանի Հանրապետության ճահիճ թե կուսակցական բռնապետություն։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան վերջին ուղերձներից մեկում նշեց, որ հեղափոխական էйֆորիան ավարտվել է, իսկ խնդիրները շարունակում են մնալ, եւ դրա համար անհրաժեշտ է նախապատրաստվել ազգային ժողովի արտահերթ ընտրությունների անցկացմանը։ Անմիջապես հարց է ցակում. ինչպես պետք է իրականացնեն ընտրությունները եւ ինչ սպասելիքներ կարող ենք ունենալ։ Բազմիցս նշել ենք, որ այժմյան սահմանադրության արդյունքում վերջնականապես ամրապնդվել է երկրում կուսակցական բռնապետությունը։ Նյութի առաջին մասում մենք գրեցինք այսպես կոչված դասական կուսակցությունների մասին, թե ինչպես դրսից ստեղծվեցին հնչակյան եւ հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունները եւ ինչպես նրանք պարակտեցին ու ոչնչացրեցին արմենականներին։ Դրանից հետո հնչակները պարակտվեցին եւ կուսակցական ավանդույթի համաձայն սկսեցին ոչնչացնել իրար։ Իսկ դաշնակցությունը շարունակում է քարշ տալ իր զառամյալ ծերությունը, իր ապազգային գործունեությունը եւ փորձը փոխանցելով հետո ձևավորված կուսակցություններին։ Դաշնակների գիտական վերլուծաբանները նշում են, որ իրենց կուսակցությունը հիմնվել է երկփեղկված, որի մի թևը ազգայինն է եւ մարտնչող, իսկ մյուսը սոցիալական։ Այստեղ է թաքնված գաղտնիքը՝ սոցիալական թևի ներկայացուցիչները լինելով աշտոնատենչ, արծաթասեր, ճկուն եւ լպրծուն, խաղաղ ու հանգիստ ժամանակներում մշտապես գրավել են կուսակցական կառավարական մարմինները, իսկ անհրաժեշտության պահին հայրենասիրական երգերով ու բոցաշուն ճառերով առաջ են մղել ազնիվ ազգասեր անհատ նվիրալներին, վտանգնացնելուց հետո սոցիալական թևը, վախենալով կորցնելուց իր տաքուկ տեղը, սկսել է կուսակցությունից զատել ազգայնականներին, չխորշելով անգամ նրանց ֆիզիկական ոչնչացումից։ Այդպես տեղի ունեցավ 1904 թվականի Սասունի հերոսամարտից եւ 1905-ից 1907 թվականների ընդհարումներից հետո, եւ մի շարք հայդուկներ, ֆիտայիններ կասկածելի պայմաններում զոհվեցին։ Նույնը կատարվեց նաեւ 1930-ական թվականներին, երբ կուսակցությունից անհիմն մեղադրանքներով վտարվեցին Նեմեսիսի օպերացիայի կազմակերպիչ Շահան Նաթալին, որի շնորհիվ սպանվել են մեծ եղերնի կազմակերպիչները։ Դաշնակցության սոցիալական թևը ներկայացնող ղեկավարները 3 անգամ մահափորձ կատարեցին Շահան Նաթալի վրա, կուսակցությունից վտարեցին Գարեգին Նժդեհին, Հայկ Ասատրյանին եւ այլ նշանավոր քաղաքական գործիչների։ 1960-ական թվականներին միջկուսակցական եւ ներկուսակցական լարվածությունը հասցրեց զինված ընդհարումի։ Դաշնակցությունը շատ է սիրում խոսել Արցախյան ազգային ազատագրական պայքարում իր մասնակցության մասին, սակայն չեն նշում, որ այն ազատամարտիկները, որոնք չզոհվեցին մարտի դաշտում, հիմնականում կեղծ սարկովի պատճառաբանություններով այժմ էլ վտարված են կամ արգելափակված կուսակցությունից։ Այժմ հայկական քաղաքական դաշտում գործող մյուս կուսակցությունները ավելի լավը չեն, քան դաշնակցությունը։ Միայն այն փաստը, որ առնետավազք տեղի ունեցավ կոմունիստական կուսակցությունից ՀՀՇ-ը, հետո ՀՀԿ-ը, այժմ էլ նախկին հանրապետականները սուսիկ-փուսիկ լծվում են բարգավաճ կամ իրենց հիացմունքն ու հավատարմությունն են հայտնում նոր վարչակարգին, ցույց է տալիս նրանց ոհմակային ապազգային թալանչի ու անկուշտ բնույթը։ Ոչ մեկի համար այլևս գաղտնիք չէ, որ կուսակցությունների մեծ մասը մի մարդու մեծ գրպանի համար է եւ սպասարկում է միայն իր եւ օտար ուժերի շահերը։
Շարունակությունը երրորդ մասում։ Երրորդ մասը գրել ենք 2018 թվականի հունիսի 27-ին, այն նորից դուք կարող եք կարդալ Շուշան Բադոյանի էջում։ Ասկ թե կուսակցություն, մաս երրորդ, բոլորս, մենք բոլորս խոր ճահճում ենք։ Ասարքյան շարժումը հայությանը վերեց ոչ միայն ոգևորություն և հավատ, որ կարող է լուծել իր ազգային խնդիրները, այլև նոր մեզ համար անծանոթ քաղաքական հարաբերություններ։ Հայությունը միայն գրքերից ծանոթ լինելով արևմտյան քաղաքական դաշտի էությանը սկսեց ձևավորել կուսակցություններ։ Դրսի թելադրանքով ստեղծվեց ՀՀՇ-ն, որը հետագայում դարձավ գաղափարական մայրը բոլոր ազատական լիբերալ կուսակցությունների, չնայած որ հայությունը բացարձակ պատկերացում չուներ այդ գաղափարախոսություններից։ Միաժամանակ ստեղծվեցին ազգային գաղափարախոսության վրա կուսակցություններ, որոնց արմատները գալիս էին կամ մինչ այդ գործող գաղտնի կազմակերպություններից, կամ էլ Արցախյան ազատամարտի հերոսական պայքարի հիմքերից։ Քանի դեռ ազգի նվիրյալները կռվում և մեռնում էին, լիբերալ ազատականները առանց գիտական հիմքերի ապացուցել այստեղ ճակերտների մեջ շուկայական տնտեսավարման առավելությունները և վաուչեր կոչված թղթերի միջոցով թալանեցին երկիրը։ Քրեական հանցագործներն ու թալանչիները հարստանալով դարձան իշխանության տնտեսական հենարան։ Արդեն պատերազմի վերջում այդ տարերի ձեռքում էր ոչ միայն ողջ քաղաքական դաշտը, այլև ՀՀՇ-ի ստեղծած բանակի վերնախավը։ Չպարզված հանգամանքներում սկսեցին սպանվել ռազմական և քաղաքական այն անհատները, որոնք կարող են խոչընդոտել այժմյան պարազիտ, թալանչի և թայֆայական համակարգի ձևավորմանը։ Ազգայնական խմբերն ու կուսակցությունները չեն կարող գործել ստեղծված համակարգում, իսկ որոնք էլ մտան այդ համակարգ կամ ոչնչացան, կամ ինչպես ՀՀԿ-ն այլասերվեցին և դարձան նույնիսկ նրանցից շատ ավելի վատը։ Վերջին փուլում կուսակցությունների միջև պայքարը գնում էր միայն այն բանի համար, թե ով պետք է ավելի մոտ գտնվի լափամանին և ավելի շատ իրավունք ստանա թալանելու երկիրն ու ժողովրդին։ Բոլոր կուսակցությունները իբր թե թաղային հեղինակություններին ընտրություններից հեռու պահելու համար միանձնյա որոշեցին ընտրությունները անցկացնել համամասնական կուսակցական ցուցակներով։ Թաղային հեղինակությունները կան և ակտիվորեն գործում են, իսկ անկուսակցական իրավազուրկ հայության 95%-ը զրկվեց ընտրվելու իրավունքից։ Եթե հաշվի առնեն, որ սահմանադրական դատարանը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը և ընտրական տեղամասերը հիմնականում հանդիսանում են տվյալ պահին իշխանությունը զավթած կուսակցության կամակատարները, վստահորեն կարող ենք պնդել, որ բնակչությունը զրկված էր նաև վատերի մեջ չարյած փոքրագույնին ընտրելու հնարավորությունից։ Վերջին ընտրությունների ժամանակ բոլոր կուսակցությունները խոսում են ընտրակաշարքի մասին, լավ իմանալով, որ տրված ձայների քանակը ոչ մի նշանակություն չունի, դիտավորյալ նույնիսկ ստիպելով ընտրակաշարք բաժանելը և այն գովազդելը ուներ այլ նպատակ։ Ուզում են հայությանը ներարկել, որ մենք բոլորս սրիկաներ ու ծախվացներ ենք, և այդ սարսափելի վիճակի համար ի վերջո ոչ ոք պատասխանատու չէ, ու փոքրիկ լույսի նշույն անգամ մեզ լյուլի բավական է։ Շարունակությունը չորրորդ մասում։ Որն է ճահճից դուրս գալու միջոցը։ Նորից կկարդալ Շուշան Բադոյանի էջում, ասկ թե կուսակցություն, մաս չորրորդ։ Կարող եք, կա արդյոք ճահճից դուրս գալու հնարավորություն։ Թավշյա հեղափոխություն կոչված համահայկական շարժման առաջնորդները իրականում զարմացրեցին համաշխարհային քաղաքագիտությամբ զբաղվող մարդկանց։ Հերթական գունավոր հեղաշրջումը վերածվեց իրական դեմոկրատիայի ամենաբարձր հաղթանակի, որը իր համամարդկային արժեքներով ավելի բարձր էր, քան ֆրանսիական մեծ կոչված հեղափոխությունը կամ ԱՄՆ-ի անկախության ձեռքբերումը։ Մեզ մոտ շարժման հիմնական ուժը ոչ թե անհատներն են կամ դրսի ուժերը, այլ կիսաանկախ պայմաններում ազատության ձգտող և աստիճանաբար ազգայնական դարձող երիտասարդությունը։ Շարժումը ազգայնական էր այնքանով, որ տեղում կենտրոնի ղեկավարների հրահանգներին չսպասելով անհատ հայերը միավորվում էին
եւ անում էին իրենց քայլը։ Ժողովրդական հոտային չէր այն, այլ այդ դիտակից անհատական ազգային շարժումը, որի շնորհիվ անգամ Նիկոլ Փաշինյանի ձերբակալումից հետո էլ շարժման անդամների թիվը կրկնապատկվեց, ջերապատկվեց, որով նրանք ապացուցեցին, որ պատրաստ են ավելի կտրուկ վճռական քայլերի։ Հետո միայն փողոց ելած անհատին կուրկ սարքող խորթային դաստիարակություն ստացած ամբոխը, որի նշանաբանը միշտ եղել է, նրանք վերևում ավելի լավ գիտեն, քան մենք, ամեն ինչ լավ կլինի, եւ ժողովուրդը հաղթեց ազգին։ Պատահական չէ, որ Նիկոլ Փաշինյանը ոչ մի անգամ չի օգտագործել ազգ բառը, դրա փոխարեն շատ է օգտագործում հանրություն, արտահայտությունը, որի իմաստը սոցիալական հարաբերություններն են անհատների եւ սոցիալական խմբերի միջեւ։ Նիկոլ Փաշինյանը համաշխարհային դեմոկրատիայի, համաշխարհային կուսակցական համակարգի ներկայացուցիչն է։ Ողջ աշխարհում կապիտալի նախասկզնական կուտակումը տեղի ունեցել ցեղասպանության, բնակչության ունեզրկելու ու թալանի ճանապարհով։ Նիկոլ Փաշինյանը, լինելով շուկայական տնտեսավարման համաշխարհային դեմոկրատիայի զավակը, չէր կարող պատժել թալանով եւ սպանությամբ կապիտալ ուտակած անհատներին։ Պետությունը նրա համար է, որպեսզի անհատին չտրվի խիստ մեծ իրավունքներ, նաև նրա ուսերին չդրվեն չափից դուրս ծանր պարտականություններ։ Հայաստանում ստեղծվել է անտրամաբանական վիճակ։ Վարչապետը խոսում է իրավական պետության մասին եւ հայտարարում, որ բոլոր խնդիրները լուծելու է հայցելով ժողովրդի աջակցությունը։ Մարդիկ էլ բոլոր հարցերով դիմում են նրան։ Սա նման է, երբ խորթային շրջանում արդարության վերջին սպասելիքը մնում էր Լենինի դամբարանի նամակ գրելը։ Վարչապետի կողմնակիցներն էլ արդարացիորեն նշում են, որ 30 տարվա կուտակված խնդիրները Նիկոլը չի կարող միանգամից լուծել։ Պարոնայք, Նիկոլը 1000 տարում էլ չի կարող լուծել այդ խնդիրները, բայց նա 10 օրում կարող էր։ Առաջին, ստեղծել բանակում կատարված քրեական հանցագործությունների հետաքննման հատուկ կոմիտե, քանի որ բանակում 10-ամյակներ շարունակ տեղի են ունեցել վայրակ ծեծի սպանությունների, նույնիսկ բռնաբարությունների հարյուրավոր, անգամ հազարավոր դեպքեր։ Երկրորդ, ստեղծել բանակում կատարված տնտեսական հանցագործությունների հետաքննման հատուկ կոմիտե, քանի որ բանակից թալանել են միլիարդավոր դոլարներ։ Երրորդ, ստեղծել հատուկ հանձնաժողով, որը կքններ քառորյա պատերազմի մանրամասները, քանի որ գիտակից բազմաթիվ անձինք գտնում են, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները նախորոք իմացել են պատերազմը սկսվելու մասին, տեղյակ չպահելով բանակին, խոչընդոտել են երկրի պաշտպանությանը։ Չորրորդ, անհրաժեշտ էր ստեղծել հատուկ հակակոռուպցիոն հանձնաժողով, որպեսզի ոչ թե վարչապետը հայտարարի, որ ինքը նվեր է անում օլիգարխներին, կարծես ազգի ունեցված իր պապերի սեփականություններ, այլ քննվեր 90-ական թվականներից սկսած տնտեսական խոշոր հանցագործությունները, որոնք անցնում են հարյուրավոր միլիարդներից եւ երկիրը կանգնեցրել են էկոլոգիական եւ դեմոգրաֆիկ աղետի առջեւ։ Հինգերորդ, ստեղծել հայության վստահությունը շահած իրավաբաններից կազմված հանձնաժողով, որոնք մանրամասը կքննեին քաղբանտարկյալների խնդիրները։ Վեցերորդ, ստեղծել քննչական խումբ, որը կքննի քաղաքական բնույթ ունեցող սպանություններն ու բռնությունները, որոնք եղել են ինչպես մասսայական, այնպես էլ մի քանի տասնյակի հասնող անհատական։ 7-րդ, ստեղծել հատուկ տնտեսական հանձնաժողով, որը առանց դրսի կամ ներսի օլիգարխների ճնշման եւ ազդեցության կքննեն ոչ միայն այժմ շահագործման պատրաստող, այլև արդեն գործող հանքերի արդյունավետության, վնասակարության եւ ազգի համար ավելի նպաստավոր եղանակով շահագործելու պայմանները։ Այս եւ այլ հրատապ հարցեր վարչապետն ու նրա կառավարությունը գործող համակարգի պայմաններում չեն կարող լուծել, բայց նա ցանկություն էլ չուներ գնալ վերոհիշալ ճանապարհով, որը նա կարող էր անել գործող օրենքների սահմաններում։ Կնշանակի, խնդիրները մնում են եւ երկրի քաղաքական տնտեսական վիճակը էլ ավելի կբարդանա։ 5-րդ մասում ներկայացրել ենք, թե ինչպես պետք է գնալ ընտրությունների, որը իհարկե մենք կներկայացնենք հետո առանձին շարքով։ Հիմա որպես փակում իմ այս շարքի, ես ուզում եմ, որպեսզի մենք ավելի
ճշգրիտ հասկանան կուսակցությունների եւ կուսակցամոլության տարբերությունը որն է։ Եվ այդ մասին հրաշալի կերպով ասել է Նժդեհը։ Կուսակցություն թե կուսակցամոլություն, մեջբերումներ Գարեգին Նժդեհի օրագրից։ Անխտիր բոլոր կուսակցությունները գործում են ժողովրդի անունից, ժողովրդի դեմ, հանուն հարստացման, հանուն իրենց հարստացման եւ անձնական շահերի։ Իսկ որտեղ կա անձնական շահ, հարստանալու տենչ, իշխանության անհագուր ծարավ, կուսակցականությունից անցնում են կուսակցամոլության, այն քողարկելով ժողովրդավարության եւ ազգայնականության անվան տակ, ու միամիտ կամ հոգնած ու հույսի թելավարակած ու ուժասպառ ժողովրդին սկսում են կերակրել իրենց քաղաքական խոհանոցի ամենահամեղ ու յուղալի խորտիկներով. «Սպասեք, լավ կլինի»։ Հիմա դա առաջնահերթ խնդիր չէ, երբ դադարեք ինձ վստահելուց, դա կլինի իմ հրաժարականի օրը եւ այլն եւ այլն եւ այլն, որոնք բոլորիս արդեն վաղու սկաչ հայտնեին։ Կուսակցամոլը դա թշնամին է իր ժողովրդի, բարեկամը իր ժողովրդի թշնամիների։ Այս տարամերժ ոգու համար չկան բացարձակ ճշմարտություններ, նրա համար չկա ազգային, հասարակական շահ, պետական բարյուական, նրա համար օտար այն ամենը, ինչը որ իր կուսակցության կնիքը չի կրում, նմանը եւ տեսնում է եւ չի տեսնում, եւ հասկանում է եւ չի հասկանում։ Կուսակցամոլության չարվոքին աշճանաբար մթագնում է սրանց բանականությունը, կլանում խիղճը եւ ի վերջո իսպար սպանում այդ դժբախտի բարյուական կարողությունները, սրա նկարագիրը։ Առաջին քաղաքական ստախոսություն, հայոյակ, կեղծիկ, բանսարկություն, դավեր, ահա սրա կուսակցաշեն գործունեություն։ Երկրորդ նա թունավորիչն է ազգային կյանքի, նա թշնաման կատելություն, անհամբերություն է սերմանում միևնույն ժողովրդին պատկանող անհատների եւ խմբակցությունների միջեւ։ Երրորդ նա ստեղծում է ներքին ճակատներ, ջլատում ժողովրդի ուժերը, նա հասարակության թշնամին է, բարեկամ է ժողովրդի թշնամիների, կուսակցամոլության ախտով բռնկված ժողովրդի ներկան տխուր է, ապագան անհուսալի։ Չորրորդ այդ ախտով հիվանդ ժողովուրդը միշտ էլ ներքուստ պառակտված է, միշտ էլ պատրաստի որս իր գիշապիչ հարևանների համար։ Հինգերորդ կուսակցամոլություն, կուսակցական եսականություն, անհամբերություն, այս զզվելի ախտերը հետևանք են երկու բանի՝ առաջինը հոգեկան աղքատ կուլտուրայի, երկրորդը ազգային եւ հասարակական զգացումների տհասության։ Պետությունը դա ես եմ, ահա նրա պետական բարոյականը, որը ի դժբախտություն հայ ժողովրդի մեր կուսակցությունների մեծ մասի կողմից դեռ համարվում է քաղաքական առաքինություն։ Առայժմ այսքանը, շնորհակալություն, լավ մնացեք իմ անգին հայեր, իմ սիրելի քույրեր եւ եղբայրներ, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։